Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեջուրն է Արա Պապյանը, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, դիվանագետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ես համառոտ ուզում եմ անցնեմ վերջի աշխարհաքաղաքական, բայց մեզ համար մեզ հետ ուղիղ կապ ունեցող իրադարձությունների մասին, մասնավորապես երկրական ծովում տեղի ունեցող զորավարժությունների, որտեղ մասնակցում են Ամերիկայի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Եգիպտոսի և Կիպրոսի զորքերը, որը շատ հետաքրքիր անվան տակ է, Նեմեսիս անվան տակ է ընդանում։ Լոնդոնում նոյեմբերի 9-ին սպասվող քննարկումը ցեղասպանության ճանաչման վերաբերյալ և այսօրվա Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, որտեղ նրանք կարծես թե խոշոր հետ կայլ են անում իրենց ագրեսիվ պահվածքի հետ կապված։ Մասնավորապես հայտարարում են, որ Ռուսաստանը միայնակ չի որոշում այս ամեն ինչը, որ նա չեն ուզում Երևանի և Բաքվի ինքնիշխանության հարցերի միջամտել և այլն և այլն։ Դուք տեսնում եք, այս ամեն ինչի դուք իրար հետ կապում եք, թե ոչ։ Բնականաբար միջազգային հարաբերություններում տեղի ունեցող հիմնական դեպքերը իրար հետ փոխ կապակցված են, եթե անգամ աշխարհագրորեն բավական հեռու լինեն։ Թեև տվյալ դեպքում մենք տեսնում ենք, այս ամբողջը կենտրոնացված է մեծ միջին արևելքի շուրջ։ Մի բան ակնհայտ է, որ արևուտքը սկսել է ընկալել, որ Թուրքիային որպես Ռուսաստանի գիրկը գնացող պետություն փորձ է անում որոշակի վերահսկողությունը դեռևս պահպանել Թուրքիայի վրա, չի ուզում մի կողմից շատ կտրուկ պատժամիջոցներ կիրառել, բայց մյուս կողմից էլ չի կարող լրիվ անտարբեր լինի և ինչ-որ բաներ կիրառվում են։ Կարծում եմ առաջիկայում երևի կես տարուց մի տարվա ընթացքում, եթե Էրդողանը աստված նրան երկար կյանք տա, շարնակի ապրել և փչացնել հարաբերությունները արևմուտքի հետ, վերջնականապես ընկալումը կլինի այնպես, որ Թուրքիան արդեն հաստատ դաշնակից չէ և նրա դեմ այլ քայլեր կկիրառվեն։ Հիմա շատ ավելի մեղ, օրինակ նույն ձեր նշած Լոնդոնում քննարկվելի հայոց ցեղասպանության հարցը կարելի ընկալել որպես փոքր լծակ, որը օգտագործվում է Թուրքիայի դեմ, ակնհայտ է, որ այստեղ աշխարհաքաղաքական շարժարիտ կա։ Թե չէ Լոնդոնը բնականաբար վաղուց գիտեր ինչ է տեղի ունեցել, ես ուզում եմ հիշեցնել, որ դեռևս 1915 թվականի մայիսի 15-ին երեք մեծ տերությունների հայտարարությունը ռուսական կայսրություն, բրիտանական կայսրություն և Ֆրանսիա, որը արվեց Օսմանյան կայսրությանը և առաջին անգամ կիրառվեց crime against humanity, հանցագործություն մարդկայնության դեմ տերմինը, որ հետագայում դարձավ միջազգային իրավունքի մեջ մի մեծ խումբ հանցագործությունների անվանում, հենց կիրառվել է հայոց ցեղասպանության առիթով, թեև այդ ժամանակ դեռ ցեղասպանության բառը չկար։ Այսինքն բրիտանական մեկն է եղել նրանցից, որ ի սկզբանե գիտեր ինչ է կատարվում և այդ որակումը տվել է, անկախ նրանից ցեղասպանություն բառն օգտագործվել է թե չէ, Թուրքիայի քաղաքականությունը հայերի նկատմամբ որակել է որպես հանցագործություն մարդկանության դեմ։ Իհարկե լավ կլինի, որ մեկ անգամ ևս Բրիտանիան դրան անդրադառնա, բայց կրկնում եմ, հիմնական շարժառիթը ըստ էության Թուրքիայի վրա որոշակի ճնշում բանեցնելն է և զգուշացնելն է։ Իսկ ինչի հենց Անգլիան, մենք երկար ժամանակ չենք լսել ոչ մի հա լուրջ էս մակարդակի մեսիջ, ու ինչու հենց այդ օրը, հենց այդ օրը։ Դե հենց այդ օրը ցույց է տալիս, որ ուղերձ է դա, ընդհանրապես միջազգային հարաբերությունների մեջ խորհրդանիշները շատ-շատ կարևոր են, և մենք տեսնում ենք բավական նման խորհրդանիշներ, և նույն նոյեմբերի 9-ը դա պատահական չէր, ասենք նույն Ադրբեջանի տեսանկյունից, դա Ադրբեջանի դրոշի օրն էր, դա Ալիևի հոր և մոր ամուսնության օրն էր, դա նվեր էր Ալիևի ընտանիքին, տարբեր բաներ արվում է, և սա հենց բրիտանացիներ դա էլ են ցույց տալի, ամբողջ 1918-23 թվականները, որ նայում ենք, շատ հետաքրքիր, այսինքն ամսատվային համընկնումներ կա, ես առնվազն մեկ տասնյակ հաշվել եմ նման բաներ, հետևաբար եթե
կարծում եմ պատահականությունները 3-ից ավել են, ուրեմն դրանք պատահականություն չեն, դրանք ուղղված են։ Եվ կարծում եմ հենց դա էլ ուզում են ցույց տալ, քանի որ նաև ժամերի առումով տարբերություն կա, այսինքն Մոսկվան կարծեմ 4 ժամ առաջ է եւ ըստ էության արդեն կեսորի կողմերը պարզ կլինի թե Մոսկվայում կամ Մոսկվայի առաջնորդությամբ ինչ փաստաթուղթ կամ փաստաթղթեր են ստորագրվելու եւ ստորագրվելու են թե ոչ, ըստ դրա էլ նաեւ Բրիտանիան կգործի։ Ես ուղղակի ուզում եմ հստակ հասկանամ ինչու հենց հիմա ու ինչու Բրիտանիան սկսեց միջամտել այս հարցերը, մենք վաղուց իրենցից ոչ մի բան չենք ստացել, մեսիջ չենք ստացել։ Որովհետև Թուրքիայի քաղաքականությունը արևմուտքի դեմ, եթե ոչ չանվանենք թշնամական, ապա գոնե ուրացողի քաղաքականությունը, որովհետև այդ արևմուտքի աջակցությամբ Թուրքիան հասավ այսօրվա բարձունքներին տնտեսական առումով, իսկ հիմքը բնականաբար ռուս բոլշևիկները դրեցին։ Բրիտանիան մշտապես եղել է առաջատար ուժերից մեկը ամերիկյան քաղաքականության առումով, հետևաբար ես կարծում եմ սա առաջապահ գունդն է այն քաղաքականության, որին հաջորդելու է շատ ավելի ծանր զորատեսակներ, պայմանական այսպես ասենք, որը կլինի արդեն Միացյալ Նահանգներում։ Տեսեք, Միացյալ Նահանգների սենատը, կոնգրեսը վերջի շրջանում սկսել են տարբեր հարցապնդումներ ստանալ, եւ գիտեք, սենատորների պահանջը դա շատ կարեւոր է Միացյալ Նահանգներում, եւ հետաքննություն պահանջել մասնավորապես արգելված զենքի կիրառման վերաբերյալ ռազմական հանցագործությունների, այո, տարբեր հանցագործություններ եւ այլն, պարզապես պիտի հասկանալ, որ նման գործընթացները մեր տեսանկյունից դանդաղ են ընթանում, բայց դա բնական գործընթաց է եւ այս ամբողջը աստիճանաբար ճնշումը բարձրացնելու են։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես Բրիտանիան, ես պիտի ասեմ, որ հայ պատմագրության մեջ եւ քաղաքագիտության մեջ Բրիտանիան սովետական եւ ռուսական քարոշչության պատճառով չափազանցված հակահայկական է ներկայացված։ Եթե օրինակ կարդում ես Սղագրությունը, ելույթները, օրինակ Լորդ Կորզոնի եւ Կերզոնի ելույթը ներ ընդհանրապես Լոզանի կոնֆերանսում եւ ընդհանրապես այդ գոնե, այսպես ասենք, Եթ պատերազմյան քաղաքականությունը, ել չեմ ասում, նաև պատերազմի ժամանակ առաջի համաշխարհային մասինա, Բրիտանիան բավականին պրոհայկական դիրքորոշում ա ունեցել։ Բրիտանիան հակառուսական դիրքորոշում ա ունեցել ամբողջ 19-րդ դարում եւ 20-րդ դարի սկիզբը, մինչեւ 1907 թվականը, երբ Սանկտ Պետերբուրգում ռուսական կայսրությունը եւ բրիտանական կայսրությունը եկան համաձայնության, ստորագրեցին համաձայնագիր, որով հստակեցվեցին ազդեցության գոտիները, որին էլ հետագայում հաջորդեց հայտի Սայքս-Պիկո-Սազոնը, այդ գաղտնի համաձայնությունները եւ այլն, որի շնորհիվ արդեն Բրիտանիան Ռուսաստանի դեմ չէր գործում եւ ընդհակառակը հայրին աջակցում էր։ Հայտնի Գալիպոլի ճակատամարտը, որը բավական արևմուտքում հայտնի է, դրա վերաբերյալ ֆիլմեր կան նկարահանված եւ հսկայական բրիտանացիները, հիմնականում բրիտանացիներն էին, իսկ բրիտանական կայսրության մեջ էլ, այսպես ասած, Անզակը, Ավստրալիան, Նոր Զելանդիան, նրանք էին հիմնականում կռվում, 250,000-ից ավել զոհ տվեցին 14-ի վերջից 15-ի Կոստանդնապոլիսը գրավելու համար, բայց պիտի հասկանանք, որ այդ պատճառներից մեկ ինչու են իրեն գնում այդպես ճակատային հարձակման, որպիսի կանխեն հենց հայոց ցեղասպանությունը։ Շատերը մոռացել են դրա մասին, որտեվ այդ լուրերը արդեն կան եւ նպատակն էր գրավել Կոստանդնապոլիսը, որպիսի կանխեն հայերի ցեղասպանությունը։ Եվ 1915 թվականի ապրիլ 23-ին Գալիպոլիի ճակատամարտը վերջնականապես դադարեցվեց, քանի որ հնարավոր չեղավ գրավել, քանի որ գերմանացիներն էին այն կողմից, թուրքերի կողմից ղեկավարում եւ հիմնական առաջնորդ ուժերն էին, 23-ին հաջորդ իսկ օր արդեն ապրիլի 24-ին տեղի ունեցավ հայտների հայտի այդ իրադարձությունը, մտավորականների հավաքելը եւ աքսորը, որը մենք հայոց ցեղասպանության խորհրդանշական օրենք միշտ ոգեկոչում։
Դա հենց կապված է Գալիպոլիի հետ, որն էլ կապված է բրիտանացիների հետ։ Պարզապես այսպես ասենք, սառը պատերազմի տարիներին, նախ երկու համաշխարհային պատերազմների տարիներին, ՍՍՄ-ը որպես հիմնական իմպերիալիստական ուժ եւ հակառող կորտ ընկալում էր Բրիտանիային, ճիշտ է, որտեղ Բրիտանիան թիվ 1 ուժն էր։ Իսկ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ արդեն Միացյալ Նահանգները դարձան թիվ 1 ուժ աշխարհի, եթե ձևակերպումները նայեք, սկսեցին անվանել անգլոսաքսոնական աշխարհի դավադրություն եւ այլն եւ այլն, որովհետեւ ընկալելով Միացյալ Նահանգները որպես անգլոսաքսոնական աշխարհի մաս, թեև իրականությունը այն է, որ նախ Ամերիկան եւ Բրիտանիան ոչ միշտ է, որ իրենց շահերը համընկնում են Ռիովին եւ իրական տարբերություններ կան նրանց քաղաքականության մեջ։ Մյուսը նաեւ, որ եթե ցակումնա բանական առումով ենք մոտենում, օրինակ Միացյալ Նահանգներին, ոչ թե լեզվական, ապա հիմնական բնակչությունը Միացյալ Նահանգների դա գերմանական ցակում ունեցողներ են եւ ոչ թե բրիտանական։ Եվ դա վաղուց ապացուցված է Բրուկի հայտնի աշխատությունների մեջ։ Պարզապես, քանի որ քաղաքական իշխանությունը պատկանում էր Բրիտանիային, գերմանացիները գնում էին եւ ընդունում էին տեղի լեզուն, ասիմիլացվում էին եւ դառնում էին անգլիախոսներ, բայց եւ պատճառներից մեկը, ի դեպ ասեմ, եւ դա վաղուց էր սկսել, որ այդ Բրիտանիայից անկախանալու շարժումը եղավ եւ այդ ամբողջ պայքարը նայր, որտեվ այդ բրիտանական ազդեցությունը ցակումնաբանական, այսինքն մարդաբանական առումով այլ ժողովրդների գալով թուլացել էր գերմանացիներ, հոլանդացիներ, սլավոններ եւ այլն։ Էնպես որ ասենք, այսպես, հիմա մի քիչ խորացանք պատմության մեջ, ասենք հետեւյալը. աշխարհը արևմուտքը սկսել է ընկալել, որ Թուրքիան այլևս իր դաշնակիցը չի, բնականաբար բոլոր հնարավոր միջոցներով ճնշում է բանացնելու, դրա համար այն ես որ տասնյակից ավել ասում էի, որ եկեք պատրաստենք, չգիտեմ, նույն Ուլսեն իրավարար վճիռը մյուս փաստաթղթերը, կգա ժամանակ, որ երկրները իրենց շահի համար դա կօգտագործեն, հենց դա է, որ այսինքն, եթե մենք այսօր ցեղասպանությունն ենք հայտնի դարձրել իրենց համար, իրենք այդ լծակն են օգտագործում։ Եթե մենք կարողանայինք այս մեր իրավական փաթեթը այն մակարդակի հասցրացնենք, որ դա կարողանային օգտագործել, եւ դա էլ կօգտագործեն, կօգտագործեն եւ կարծում եմ դեռ կօգտագործեն, դրա ժամանակն էլ է գալու։ Եթե թուրք տակ, ես ուղղակի ավելացնեմ նաեւ, որ 18-20 թվականի ընթացքում, երբ որ Հայաստանը շատ ցուլացած էր, Հայաստանի օգնության եւ ընդարձակման գործում անգլիացիները խաղում են ոչ վերջի դերը։ Չեմ ասում միջև Սևրի պայմանագիր։ Այո, միանգամայն ճիշտ է։ Այո, իսկ հնարավոր է, որ վաղը մյուսօր լսենք ցեղասպանությունը քննարկելուց զատ մի այլ բարձունք են վերցրել, այլ լեվել են վերցրել բրիտանացիները եւ քննարկում են Սևրի պայմանագրի չիրականացված կետերը, մասնավորապես քրդական հարցը, Արևմտյան Հայաստանի վերադարձնելու հարցը եւ այլն։ Հնարավոր համարում եք այս զարգացումը նույնպես։ Նախ մի երկու պատմական դրվակ ասեմ սուտ մեր դիտողների համար, ի հաստատումն ձեր ասացի, ուզում եմ հիշեցնել, որ 1919 թվականի ապրիլին Կարսը բրիտանացիները, նախ մինչ այդ բրիտանացիներն էին գրավել ազատագրել, եւ իրանց շնորհիվ հանձնվեց Հայաստանի Հանրապետությանը։ Սա շատ հստակ է։ Բրիտանացիները, որտեղ մշտապես բերում են Ղարաբաղի հարցով ինչ որ ցիտատներ, որ օրինակ իրենք ասել են, որ սպասեք հարցը կլուծվի Փարիզի վիաժողովում նոր, որը իսկապես այդպես է եղել, բայց դա չի նշանակում, որ իրենք դեմ են եղել Ղարաբաղի Հայաստանին միացման ընդհակառակը։ Հայտնի ազգերի լիգայի փետրվարի 24-ի զեկույցը, այնտեղ հենց առաջին բրիտանական կայսրության ստորագրությունն է դրած, հետո Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիա, այնպես որ իրանք Ղարաբաղի մասով էլ եղել են հայանպաստ դիրքորոշման, պարզապես բնական է, որ պիտի ամեն ինչ ըստ կարգի լիներ։ Հիմա ամեն ինչ կախում ունի ձեր հարցի երկրորդ մասը, այն առումով, որ արդյոք կարելի է ակնկալել ավելի ինչ-որ քայլեր, այո, ես կարծում եմ ոչ այս նոեմբերին, որտեղ մինչև ոնց ասած բոլոր փամփուշտները չեն օգտագործելու։ Իսկ սա առայժմ կօգտագործվի այս աստիճան։ Եվ իրենց կհասկանան, որ մենք ունենք
մեր փամփուշտակալի մեջ այլ փամփուշտների եւս եւ պիտի հստակ հասկանալ որ Սևրի պայմանագիրը ուժի մեջ գտնվող փաստաթուղթը անկախ նրա վավերացումից այդ բոլոր հեքիաթները որ այն վավերացված չի չգիտեմ ինչ կապ ունի վավերացվածա թե չէ պայմանավորվող կողմերի միջև ստորագրված ցանկացած փաստաթուղթ ուժի մեջ է անկախ նրա վավերացումից սա հստակ միջազգային նորմա մաքսիմա եւ հենց այդ պատճառով է որ միջին արևելքում մանդատային համակարգն է ստեղծվել եւ մանդատների բաշխումն է տեղի ունեցել 1922 թվականին, այսինքն մինչեւ 1923 թվականի Լոզանի պայմանագրի ստորագրելը, այսինքն որպիսի որևէ երկրի այդ թվում բրիտանական կայսրությանը մանդատ տրվեր, նշանակում է այդ տարածքի վրա պիտի չեղարկված լիներ Օսմանյան տիտղոսը։ Իսկ Օսմանյան տիտղոսը այդ տարածքների վրա չեղարկվել է երկու փաստաթղթով։ Մեկը Սևրի պայմանագրով, մյուսը վերահաստատվել է չեղարկումը Լոզանի պայմանագրով։ Եթե աշխումը տեղի ունենա Լոզանի պայմանագրից հետո, մանդատների աշխումը, մենք ասենք, դե ուրեմն հիմքը Լոզանն է։ Բայց քանի որ դա տեղի է ունեցել արդեն 1922 թվականին, 21-ը, խոսքը կրկնում եմ, մանդատների աշխումն է, եւ Ֆրանսիան ու Բրիտանիան ընդունել են Ուրեմն իրենք ընդունել են որ Լոզանի Սևրի պայմանագիրը ուժի մեջ է եղել։ Հետևաբար Բրիտանիան, որը այդ ժամանակ ընդունել է Տրանս Պաղեստինի եւ Տրանս Հորդանանի մանդատները, այսինքն այսօրվա Իսրայելը, Պաղեստինյան տարածքները, Հորդանանը ամբողջը իրեն ցակումով պարտական են հենց այդ փաստաթղթին, միևնույն այդ փաստաթղթով միած բրիտանացները ստացել են իշխանություն կառավարման տարբեր այնտեղ տարբեր կարգավիճակներն էր, այսինքն Իրաքը, Սաուդյան Արաբիան, այդ ծոցի երկրները, այսօրվա Կատար Էմիրություններ եւ այլն։ Հետևաբար բրիտանացները շատ լավ են հասկանում, որ այդ ամբողջը Սևրի պայմանագիրը ուժի մեջ գտնվող փաստաթուղթ է, դրա համար էլ իրենք կգա ժամանակ կօգտագործեն, առավել եւս դուք ճիշտ եք կա քրդական գործոնը։ Քրդական գործոնը անտեսել հնարավոր չէ։ Դրանք միլիոնավոր մարդիկ են գետնի վրա։ Օրինակ Սիրիայի հարցով վերջերս լուր եղավ, որ ամերիկացիները 50 բեռնատար զենք են փոխանցել Սիրիայի քրդերին։ Իսկ այո, իսկ Սիրիայի քրդերը ամենամեծ թիվը չեն կազմում քրդերի մեջ, մենք գիտենք։ Ամերիկացիները նաև վճարում են Իրաքի Քրդստանի զինված ուժերի անձնակազմի աշխատավարձերը, ամսական 22 միլիոն դոլար, իրենք նաև աջակցում են, այսպես ասած, քրդական տարբեր խմբավորումների, բնականաբար սա նշանակում է, որ այդ աշխատանքը կատարվում է իրենց կողմից հարմար պահին, իսկ հարմար պահը կարծում եմ այն պահն է, որ իրենք վերջնականապես ձեռք քաշեն Թուրքիայից որպես դաշնակցի եւ միջին արևելքում այլ պետություն ստեղծեն որպես հիմնական դաշնակից։ Կարծում եմ այլ պետությունը պիտի լինի Քրդստանը հիմնական դաշնակիցը։ Եթե մենք մինչև այդ կարողանանք աշխարհին մեր իրավունքները ցույց տանք, մեր քաղաքական պահանջները դնենք, ցեղասպանությունից անդիր անցնենք նաև մեր հողային իրավունքների մասին, մի բան էլ գուցե մենք ստանանք, հատկապես թե Հայաստանի Հանրապետության դերը մեծ է։ Եթե մենք ոչինչ չանենք, այդ մունատ գալ արևմուտքի վրա չի օգտելու, որտեղ պարզ է իրենք պիտի ասեն, դուք եթե չեք ուզում, չեք էլ հայտ ներկայացնել, ինչու պիտի տանք։ Առավելևս, եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանը առաջիկայում ստորագրի տխրարչակ այն փաստաթղթերը, որոնց մասին գոնե խոսվում է, այն է սովետական Հայաստանի սահմանները ճանաչի որպես միջպետական սահմաններ, նշանակում է մեզ ընդհանրապես կասեն, հետո ինձ ձերնա թե ձերը չի։ Դուք հրաժարվել եք պետականորեն այդ հողերից, եթե անգամ ձերնա Սևրի պայմանագրով կամ Գուլցնի իրավարար վեճով, դուք հրաժարվել եք։ Հետևաբար գնում է նրանց, ով չի հրաժարվել։ Այո։ Տեսեք, պարոն Պապյան, այսօրվա հայտարարության մեջ Ռուսաստանի ԱԳՆ-ն շեշտում է, որ ինչ որ մարդիկ online հարթակներում պնդում են, որ ռուսական զորքերը Ղարաբաղում են, որպեսզի այն հանձնեն Ադրբեջանին։
Մենք շատ լավ հասկանում ենք ու Միլանը ինը կատուն է, չէ՞։ Այո։ Եվ փորձում է չկմեղանալ, որ մենք այնտեղ դրա համար չենք։ Ստեղից հարցի ցակում արդյոք պարոնայք, այդ դեպքում ով է ձեզ իրավունք տվել, դուք ինչ մանդատի հիման վրա եք հայտնվել այնտեղ։ Չէ, իրենք այն որ խաղապահի մանդատ չունեն, միանշանակ է, բայց իրենք կարող են ասել, որ մենք այնտեղ ենք հակամարտության կողմերի խնդրանքով, իսկ իրենք հակամարտության կողմեր են համարում Հայաստանը եւ Ադրբեջանը, որ այս երկու ղեկավարները մեզ դիմել են, մեզ խնդրել են, մենք էլ զորք ենք մցրել։ Իրանք ներկայանում են որպես խաղաղապահ, իրանք առայժմ իրենց ներկայացնում են իրենց, հետո հարցի առաջացնում, այստեղ ով է ձեզ այդ խաղաղապահի տիտղոսը տվել, ցույց տվեք, դա չէ՞ որ ու հղում են անում, որ Միսկի խումբ կա, դե դա մեռած խումբ չի, հարցը պետք է լուծվի այդ խմբի շրջանակներում։ Ապրիլի ոչ նոյեմբերի 9-ի փաստաթուղթն է ստորագրվել Միսկի խմբի համաձայնության, ոչ ռուսական զորքերն են մտել Միսկի խմբի խաղաղության։ Արդյոք այս հայտարարությունով ինքը իրեն մի տեսակ հիմա իրավիճակի մեջ չի դնում, ընդ որում կոչելով իր զորքերը այնտեղ խաղաղապահներ։ Դե խաղապահ կոչում է Ռուսաստանի իր զորքերը, բնականաբար Հայաստանի իշխանությունը անգամ ադրբեջանցի առանձնապես չեն օգտագործում այդ բառը, որտեղ Ադրբեջանը պաշտոնապես այսպես ասած չի տվել նման կարգավիճակ։ Բերոնք են խոսում, բայց կրկնում եմ, դա միանշանակ է, որ դա այդպես չի։ Խաղապահի կարգավիճակ կարող է տալ միայն անվտանգության խորհուրդը, այսինքն համապատասխան մանդատ պիտի լինի, ինչպես եղել է տարբեր տեղեր Բալկաններում եւ այլուր։ Սա չկա, սա կարող են կոչել, ինչպես ՍՍՄ տարիներին կոչվում էր ագրանիչինի կոնտինգենտ, ժաննակ աղվանստան, այսինքն այս սահմանափակ զորախումբ էս էլ սահմանափակ զորախումբ է։ Այստեղ բայց ուրիշ խնդիր կա, շատ կարևոր հանգամանք է, որ ռուսական զորքերը մտան այդ տարածք նոյեմբերինի հայտարարության հիման վրա։ Նոյեմբերինի հայտարարության առաջի կետը ասում է, որ պիտի կողմերը շարունակեն մնալ իրենց դիրքերում, տեղերում։ Իրենց տեղերում։ Հիմա հարց է առաջանում, բա ո՞նց եղավ, որ նոյեմբեր 9-ից հետո հայկական կողմը շատ ավելի մեծ տարածքներ 4.5000 քառակուսի կիլոմետր համեմատած 3.5000 կիլոմետրի հետ, որը կարողացել էր Ադրբեջանը 44 օրվա ընթացքում հսկայական զոհերի գներով գրավել։ Հիմա ո՞նց ստացվեց, որ ռուսական զորքերը մտան ու դրանից հետո հայերը շատ ավելի հող կորցրեցին, քան երբ որ իրանք չէին մտել։ Հիմա կարելի է ասել, որ դե հայերը թող դուրս շգան, բայց ակնհայտ է, եւ այստեղ շատ կարեւոր է մեր քաղաքական ղեկավարությունը պաշտոնապես հաստատի այն, ինչ որ մենք գիտենք, տասնյակ աղբյուրներից գիտենք, որ ռուսական կողմի պնդումով է դա եղել։ Եթե ռուսական կողմը պնդեր այդ կետի վրա, որ պիտի մնան, չէ՞ լինի, եւ ոչ մի ռուսական կողմի պնդումով է եղել։ Հիշենք, Պուտինը ինքը ասեց, ես իմ ձեռքով եմ գրել, եւ այդ փաստաթղթի մեջ ժամանակացույց է նշված, թե հայկական զորքերը երբ որտեղից պիտի հանեն, արմեն Քարավաճարը, չգիտեմ, Լաչին, այդ բանի Աղդամի շրջան, այսինքն հենց սա է ստացվում, որ եթե խաղապահ էին, իրենք պիտի կանգնեին երկու հակամարտող կողմերի միջև եւ խաղությունը պահեին։ Եթե իրենք մի կողմից հանդես եկող զորախումբ են, որը փաստերը դա են ցույց տալի, այսինքն այս զորախումբը մտել է այդ տարածքը, ստիպել է մի կողմին, մասնարարապես հայկական կողմին, իր տարածքները զիջել եւ տալ Ադրբեջանին։ Եվ գիտեք զարմանալին որն է, որ այդ ամբողջը բացահայտ է, թղթի վրա մեր աչքի առաջ է տեղնուցել անցյալ տարի, եւ դեռ հայեր կան, որ այդ կուտը ուտում են հավի նման, այլ մարդկասեն էլ մի վիրավորեք, այլ ոչ չվիրավորեն։ Մարդ ինչքան անխելք պիտի լինի, մի տարի առաջ իր աչքի առաջ տեղ ունեցածը, փաստաթուղթը, որ բացահայտ գրած է, Պուտինն ասում է, ես եմ ասել, եւ փորձանեն ներկայացնել ռուսներին որպես փրկիչ, ռուսները կլնեին չակերտավոր փրկիչներ, եթե գոնե կատարեին առաջին հերթին իրենց այդ պարտավորությունը, կրկնում եմ, պարտավորությունը, որի տակ Պուտինի ստորագրությունն, այսինքն կողմերը մնային իրենց դիրքերում, մեկ,
այդ քաղությունը դա հաստատ էին։ Երկրորդը, որ դրանից հետո որ իրենք մտան այնտեղ, Մինսկի խմբի երանախագահների հետ միասին որոշեին խաղապահների կարգավիճակը, այսինքն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվեր եւ խաղապահների կազմը, այսինքն ռուսներն են, չգիտեմ, շվեդներն են, բանգլադեշցիք են, ինչ որ լինի։ Թե չէ, ես ստացվում է մի բան, որ օգտվելով Հայաստանի ծարագույն վիճակից զորք են մցրել այդտեղ, պարտադրել են հայկական կողմին կողմերից մեկին ավելի շատ տարածքներ զիջել եւ առ այսօր էլ փաստորեն դա ամրագրում են եւ չեն կատարում իրենց գործառույթները։ Դա շատ կարեւոր հանգամանք է, որովհետեւ ոչ միայն իրենք 9-րդ կետը չեն պարտադրել եւ դրա մասին խոսք չկա այս հայտարարության մեջ։ Սա հեքիաթներ են պատմում, որ իբրտե ամեն ինչ լավ է, գերիներ են վերադարձել, բայց չի ասում նրա մասին, որ նոեմբեր 9-ից հետո մի քանի տասնյակ հայ ռազմագերիներ են հայտնվել Ադրբեջանում, այնэл քրեական հոդվածներով դատապարտվել են, այն թվում նաև մարդիկ, ովքեր զուտ օգնություն են տարել, այսինքն այնэл ոչ ռազմամթերք, այսպես ասած, դրանից հետո կամ մարդիկ գնացել են իրենց տան իրերը բերելու քաղաքացիական անձինք, մենք դա էլ գիտենք, եւ ոչ միայն Հայաստանի քաղաքացիներ, օրինակ Լիբանանի քաղաքացիներ դրամար ձերբակառվել են, առ այսօր դեռևս մեկը գտնվում է գերության մեջ, կարծեմ 23 տարի է դատապարտվել, իսկ այդ կնոջը բաց թողեցին երկար ճնշումներից հետո, որ հասարակական, քաղաքական եւ այլն։ Սա է իրականությունը, հարց առաջանում։ Քանի որ ինքը չի կատարել 9-րդ կետը, քանի որ չի կատարել առաջի կետը, առնվազն 2 կետեր չի կատարել, ինքը չի կարող լինել անաչար միջնորդ։ Պարոն Պապյան, տեսեք, դուք ասացիք նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո այդ ռուսական զորքերը մտել Արցախ, բայց ես համաձայն չեմ դրա հետ, կներեք, ես հիշեցնեմ, որ դեռ նոյեմբերի 8-ին ռուսական ինքնաթիռը խփվեց Վայքում։ Այդ Արարատի շրջանի կողմ, սահմանի, Նախիջևանի սահմանի կողմ։ Ռուսական զորքերը սկսել են շատ ավելի վաղ շարժվել դեպի Արցախ, քան կար գոյություններ այդ պայմանագրի, կարող էր հայտարարվել այդ պայմանագրի մասին, որը վկայում է, որ այդ պայմանագրի մասին իրենք արդեն գիտեին, եւ դրա համար զորքը շարժվում։ Դե հակառակ դեպքում ինչի՞ պետք է ռուսական ինքնաթիռը խփել ադրբեջանական կողմից Նախիջևանի սահմանի մոտ, այնэл առանց ոչ մի արձագանքի։ Երկրորդը ուղարկել, նախ ասեմ ուղաթիռ, ուղաթիռը այդտեղ ճիշտ է, հակեստեք։ Հա, ինքնաթիռ ասացիք դրա համար։ Ես ներողություն, ուղաթիռ։ Ներողություն։ Եվ ամենակարևորը հանգամանքներից մեկը, որ այսօր կրկին նախարարության մեջ հայտարարվել, որ չկա եւ չի պատրաստվում որևէ պայմանագիր նոյեմբերի 9-ին, որ պետք է տան կողմերից մեկին ստորագրելու համար։ Ես հիմա չգիտեմ արդյոք դա այդպես է թե չէ, բայց դուք ինչ եք կարծում, կոնկրետ ինչ միջոցառումների հիման վրա ճշմարտ ներքո այսօր այդ մասին հայտարարում են Մոսկվայից։ Ոդ մենք գիտենք Նեմեսիսի մասին, ցած բասը այդ մեկ էլ, որ հենց ամսինի օրը Անգլիան հայտարարել է ցեղասպանության ասի քննարկում։ Արդյոք հենց այս երկու ֆակտորներն են, թե ավելի ուրիշ բաներ կան, որ պետք է ստիպեն մի անգամից հետ նահանջ կատարել։ Չէ, իհարկե շատ, այսինքն ուրիշ բաներ կան, եթե զորավարժություններնա, հիշեցնեմ ձեզ, որ ամերիկյան 6-րդ նավատորմը, որը միջերկրածովյան նավատորմ է, հիմա Սևծովում է գտնվում, եւ ոչ թե միջերկրականում։ Այսինքն, եւ դա բացառիկ բան է, նման բաներ չի եղել։ Չէ, ճշումները շատ են, նույն Օստինի այցելությունը Վրաստան, նույն Նուլանդի այցելությունը Մոսկվա, այդ ճշումները ամբողջը կա շարունակվում, որովհետեւ գիտեք, ի վերջո Միացյալ Նահանգները այն երկիրը չեն, որ հանդուրժեն, այսպես ակացի տալով դուրս նետվել Մինսկի խմբից։ Հիմա մարդիկ, ոնց որ ասած, իրանց համեստ են պահում, շատ բաներ չեն խոսում, բայց հաստատ կուլտվողը չեն, եւ իրենք հետեւողականորեն իրականացնում են այս ամբողջը։ Ինչ վերաբերում է, որ ռուսները գիտեն, իհարկե ռուսները գիտեին, որ ոչ միայն գիտեին, պարբերաբար հաստատուղտեր պատրաստվում, փոփոխվում էր ռուսական նաեւ տարբեր
ու չասենք զորքեր, բայց գոնե զինվորականներ կային երկու կողմից էլ եւ Ադրբեջան, բան ավելին ասեմ, ոչ պաշտոնական իմ շփումները տարբեր մարդկանցից, ովքեր որ ներկա են եղել տարբեր կարևոր վայրերում, այսպես ասենք, օրինակ Շուշիի հանձնումը եղել է կոնկրետ Գերասիմովի հրահանգով, Ռուսաստանի գլխավոր շտաբի պետի հրահանգով, որ ի՞նչ պաշտպանելու մասին եք խոսում, պետք է տակ ու վերջ։ Այսինքն, գիտեք, այս մեր իշխանավորները դեռ չեն խոսում պաշտոնապես, մեր զինվորականները, երբ որ ամեն մեկը կխոսա, եւ եթե արդար լինի իհարկե, որին ես չեմ հավատում, այս ազգային ժողովի ստեղծված հանձնաժողովի աշխատանքները, պարտության պատճառներ, եւ այդ գեներալները, ոնց ասած, բերանները բաց են եւ պատմեն, թե ինչ հրահանգներ է եկել Մոսկվայից։ Այս պատերազմը ստեղծան կառավարվել է Մոսկվայի կողմից։ Հա, Մոսկվայից, այսինքն մեր գեներալներին հստակ հրահանգներ ա տրվել, եւ եթե դա, այսպես ասած, դե ֆակտո ենթակայություն էր, ոչ դե յուրե, հիմա ցավոք սրտի արդեն ուզում են նաև դա դե յուրե ենթակայության տակ դնել։ Մենք տեսնում ենք անընդհատ փաստաթղթեր են, այն ոլորտը, որը դե յուրե էր միասնական, հիշում եք, հակաօդային պաշտպանությունը, հոպը ամենավատիր են դրսևորեց պատերազմի ժամանակ, թեև մենք այդ հոպը ռուսներին էինք տվել, իբրև որ ավելի լավը լներ, իրանք հազար տեսակ պատճառ բռնեցին, ասեցին, որ վայ, այդ Ղարաբաղը Հայաստանի տարածք չի։ Բա ձեր բերած օրինակը, որ Երասխի վրա ուղաթիռը խփեցին, այդ էլ Հայաստանի տարածք չէր, կամ Վարդենիսում, երբ որ քաղաքացիական ավտոբուսը խփեցին, այդ էլ Հայաստան չէր։ Այսինքն, գիտեք ինչ է հարցը, եթե ցանկություն չկա սեփական պարտավորությունները կատարելու, հազար ու մի պատրվակ կարելի է միշտ բռնել, բայց ստեղ մի բան ակնհայտ է, այո, սա Լավրովյան պլանի իրականացում էր, այդ պլանի հիմնական խնդիրն էր ապահովել ռուսական ռազմական ներկայություն Հարավային Կովկասում եւ ըստ իրենց ադրբեջանական տարածքում, որը լծակ կլինի եւ Ադրբեջանի եւ Հայաստանի վրա, մյուս կողմից սիրաշահել դրանով Թուրքիային եւ Ադրբեջանին, Ադրբեջանին ավելի ռուսական ազդեցության գոտի բերելու, Թուրքիայի հետ ավելի ջերմ հարաբերություններ ունենալու։ Սա է, մենք հերթական անգամ հայերս մեր տարածքներով եւ մեր արյունով վճարեցին ռուսական շահերի համար, ինչպես եղել է ամբողջ 19-րդ դարում բազմաթիվ պատերազմների ընթացքում, ինչպես եղել է 1920-21 թվականներին, որը ըստ էության նույնի կրկնությամբ մենք տեսանք ուղիղ 100 տարի հետո։ Պարոն Պապյան, ամեն դեպքում բացի իմ նշած երկու հանգամանքի, զորավարժություններից եւ այդ ցեղասպանության քննարկումից, դե հասկանում եք, որ զորավարժությունը ուղիղ ուղղված է Թուրքիա Ռուսաստանի դեմ, հասկան, վեցերորդ նավատորմը ստեղծվում է, մյուս առումով ցեղասպանության քննարկումը եւ այդ ռազմական զորավարժության անունը դրված է Նեմեսիս, շատ լավ հիշեցնելով, որ կա առանց դատարան պատիժ եւս, եւ դա բացահայտ ասում է, կա արդյոք ուրիշ հանգամանքներ, որ միանգամից Ռուսաստանին ստիպեց ձեռքերը բարձրացնել, օրինակ Նուլանդի այցելությունից հետո Մոսկվա, երկու օր հետո Պուտինը հայտարարություն արեց, որ իրենք ուկրաինացիների հետ եղբայրներ են, այդ հարցերը պետք է լուծի խաղաղ ճանապարհներով եւ այլն եւ այլն, ես այդպես խեղճացած ու ոչ պուտինյան խոսակցություն վաղուց չէի լսել այդ ագրեսիվ փոքրիկից, հա։ Հիմա մենք գիտենք Նուլադը ինչու մի բան ասեց ընդեր, մի բան արեց, հետեւը երկու հետո դե արդյունքը տեսանք։ Այս պարագայում ես չգիտեմ մեր կողմից ո՞ր Նուլադն է գնացել ընդեր ինչու մի բան ասել, ուրիշ ի՞նչ հանգամանքներ կարող է բերել դրա։ Նայեք, մեր կողմից պետությունը այստեղ որևէ դերակատարություն չունի, եթե հայկական գործոն ենք նայում, հայկական գործոնը այն մարդիկ են, ովքեր փողոց էին դուրս գալիս արդեն 17-րդ անգամ միայն այս տարի, նույն ազգային ժողովրդական բևերի գլխավորությամբ քալիերթ էին անում ու բողոքում էին ու անընդունել էին համարում այս բոլոր ինչ տեղի ա ունեցել, սա շատ կարևոր հանգամանք է, շատ կարևոր հանգամանք է, եւ սա պատահական չի, որ բերելա իր հետևանքները, նաեւ այդ որ նշում են, որ ոմանք մեզ մեղադրում են կամ չգիտեմ գրվում ասոցիացիաներ, իհարկե իրենք հասկացել են, որ
ժողովրդի մեջ տեղի ունենում հոգեբանական փոփոխություն, այն անվերապահ, ես կասեի, հորթային նվիրվածությունը հայ ժողովրդի ռուսներին փոխվում է, այդ մատաղացու գառի հոգեբանությունը փոխվում է, եւ իրենք Լավրովյան պլանը երբ որ իրականացնում էին, իրենք մտածում էին հետեւյալ ձևով, որ մենք կհրարենք պատերազմը, ինչպես բազմաթիվ անգամ է եղել, հայերը մի քիչ կկոտորվեն եւ կօգնենք որ կոտորվեն, հետո կգան կփրկեն եւ հայերը մեզ երախտապարտ կլինեն, ինչպես երախտապարտ արդեն 21-ից հետո, չէ՞ որ մենք հայերի եղած չեղածը ոչ միայն Հուլսունյան Հայաստանը, այլ նաեւ Արևելյան Հայաստանի կեսը տվեցինք թուրքերին, ադրբեջանցերին, բոլորին, բայց էլի մեզ շնորհակալ ու երախտապարտ էին։ Եվ իրենք մտածում էին, որ հայերը շարունակելու են պահպանել հորթային հրճվանքը, եւ կան մարդիկ որ բան, բայց իրենք մոռացել էին, որ հայ ժողովրդի մեջ արդեն կան մարդիկ, ովքեր ստապ հասկանում են քաղաքականությունից, եւ փողոցի լեզվով ասած, այդ հարիվ ցնելը, հարիվի տեղ դնելը հայ ժողովրդին այլևս չի անցնում, որտեւ կան մարդիկ, որոնք հասկանում են, որ ինչի համար է արվում։ Հիմա, քանի որ հաշվարկ հետևյալներ, Հայաստան, ինչպես ասեց Ելցինը, Ակուդանի ձենու ցանյունաս կարմանի է, տեսան եւ ուզում էին նաեւ Ադրբեջանն ունենալ, հիմա հասկացան, որ Հայաստանը գնում է, պլստում է իրենց իստոր քաղաքականության պատճառով, բայց փոխարեն չեն կարող Ադրբեջանին ունենալ, այսինքն հաշվարկը, որ երկուսին էլ կունենանք, հիմա բերում է մի վիճակին, որ ոչ մեկը չեն ունենալու։ Եվ այստեղ սա իրանց բերում է պանիկայի, այն հայտարարությունները, որ 1 միլիարդ դոլարի ներդրում ենք անելու Հայաստանում, այս ենք անելու, այդ բարբերական ապուշ-ապուշ կեղծիկները Լավրովի բերանից, որ հեսա արևմտյան Հայաստանն ենք ազատագրելու, ինչ որ մի հատ հայ աղջիկ Մոսկվայում ծեծեց երեք թուրքի, չգիտեմ, Գարիկ Մարտիրոսյանը ապտակեց Ալիևի, հաշիշը շպրտեց, հեքիաթները, այդ անիմաստ ստերը, որ տարածում են, այդ ամբողջ հարվածը որոշակի փոխելու համար, եւ կան, կրկնում եմ, այո, կան, չեմ ուզում վիրավորել, մեղմ ասած ամենամեղ ձևակը անուղեղներ, որ այդ ամբողջը հասկանում են եւ ուտում են, բայց նրանք հասկանում են, որ վերջացավ, հայ ժողովրդը այլևս անուղեղներից բաղկացած չի, հայ ժողովրդի մեջ կան մարդիկ, ովքեր հասկանում են ստապ քաղաքական, այսինքն 2020-ականների հայ ժողովրդի մեջ կան կրթյալ քաղաքական կրթություն ունեցող փորձառու մարդիկ, ի տարբերություն 1920-ականներին, որտեղ բացառությամբ մի խումբ վարժապետների եւ մի երկու հատ, այսինքն մտավորականների լուրջ փորձ չկար։ Ամեն պարագային մենք պետք է ընդունենք, որ եւ սովետական Հայաստանի շրջանը եւ հետ սովետական շրջանը հնարավորություն ա տվե հայերիս որոշակի խավ դաստիարակելու, որոնք շնորհիվ եւ իրենց փորձի եւ լեզուների իմացության եւ ամենից կարեւորը, ես կարծում եմ, նոր տեխնոլոգիաների առկայությունը, որ մենք այդ նստած ամեն մեկս մի քաղաքում, չգիտեմ, Նյու Յորքում, Մոսկվայում, Երևանում, Տորոնտոյում կարողանում ենք ծանոթանալ աշխարհի իրադարձություններին եւ այդտեղից հետեւություններ անենք։ 1920-ական թվականներին ոչ մի բան չգիտեին հայերը ինչ էր կատարվում։ Մոսկվայում ռուսներն ու թուրքերը, անգամ Լենինն ու Էնվերը իրար հետ հանդիպում էին եւ մերդեմ բան էին ստորագրում, գաղտնի համաձայնություն Հայաստանի վրա հարձակվելու, բայց մյուս կողմից էլ մերոնց խափում էին եւ մերոնք բնականաբար խափում էին, որտեղ չգիտեին իրականություն։ Հիմա շատ դժվար է, եւ եթե մեզ իրանք կարող են ինչ-որ բան մեզանից թաքցնել եւ խափել, ապա արևմտյան երկրների հետախուզությունից, աղբյուրներից դա հնարավոր չէ թաքցնել, նրանք էլ բացահայտում են, ու մենք էլ իմանում ենք, որ նման բաներ կա եւ բնականաբար դատողություններ են կառուցում արդեն ավելի ամբողջական, թե ոչ լրիվ, մենք երբեք չենք կարող իմանալ լրիվ տեղեկատվությունը, բայց ավելի ամբողջական տեղեկություններ ունենք, հետեւաբար ավելի ճշմարտությանը մոտ եզրակացություններ ենք անում։ Պարոն Պապյան, միջև երկու օր առաջ Ռուսաստանը անընդհատ շեշտում էր, որ իրենք լրիվ ամբողջությամբ ընդունում են եւ կողմ են Թուրքիայի առաջարկած 3+3 ծրագրին։ Այսօրվա հայտարարության մեջ 3-ը դարել է 3+2։ Շատ կասկածելի։ Ինչ փոխվեց, տեղակեք դուք։ Ես կարծում եմ Լոյդ Օստինի հայցը, այսինքն
պաշտպանության պետքարտուղարի այցը Վրաստան եւ հստակ հայտարարությունը շատ հստակ ասաց, որ ոչ մի 3 գումարած 3 չի լինի, քանի դեռ Ռուսաստանը իր պարտականությունները չի կատարել եւ զորքերը դուրս չի բերել Վրաստանի տարածքից։ Մենք այդ հարցը թե ում տարածքն է Աբխազիան, Օսետիան չեն քննարկում այստեղ, բայց խնդիրը շատ պարզ, Ամերիկան ունի հստակ այդ դիրքորոշումը եւ այդ պահանջը դրել է, վրացիներն էլ ասել են։ Ի տարբերություն հայերը, որոնք անընդհատ փափուկ են, չի կարող լինել դելիմիտացիա սահմանների առանց դեօկուպացիայի, որը նշանակում է նաև չի կարող լինել այդ 3 գումարած 3-ը, որովհետև տեսեք մեզ ինչ են պարտադրում այս դելիմիտացիա դեմարկացիա անել, որի վրա հնարավոր լինի արդեն կառուցել 3 փոխադարձ ճանաչած եւ խնդիրներ չունեցող երկրներ, որտեղ դու չես կարող նույն կառույցի մեջ վերել երկրները, որոնք խնդիրներ ունեն։ Այսինքն ինչ են մեզ պարտադրում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել եւ հրաժարվել մեր բոլոր իրավունքներից, որպեսզի ասեն, տեսեք, դե յուրե խնդիր չկա։ Ինչ են պարտադրում մեզ հրաժարվել մեր իրավունքներից ըստ էության վերահաստատել Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերը, հենց դրա համար։ Բայց եւ այստեղ փաստորեն մեզ հերթական անգամ փրկում է Միացյալ Նահանգները, հայտարարելով, որ դա ընդունելի չի։ Հետաքրքիր է, որ Հայաստանի իշխանությունները առ այսօր ոչ մի տեսակետ չեն արտահայտել դրա վերաբերյալ, կողմ են թե դեմ են, որը նշանակում է, որ ամեն ինչ կողմ են։ Իրենք ամեն ինչ կողմ են, Պարոն Պապյան, իրենք չի հայտարարվել։ Չի հայտարարվել, որ մենք չէ, այն որ կողմ են Թուրքիային ամեն ինչ տալու եւ այդ սահմանները բացել, այդտեղ հասկանալի է, չէ, հասկանալի չի։ Դա գիտենք, բայց հասկանալի չի, որտեղ դրա իմաստը ո՞րն է։ Այսինքն դե լավ, ճանաչեցիր, դելիմիտացիա արեցիր, իմաստը ո՞րն է, այսինքն ի՞նչ, դրանից հետո Թուրքիան քո վրա չի արձակվի, եթե որ Թուրքիան Սիրիայի վրա արձակվեց, սահմանները դելիմիտացված չէին, դե կամ ասենք չկար պայմանագիր, եկար, հիմա որ օրը մեջ զորքա մցնում Իրաք, կամ ռմբակոծում է Թուրքիան Իրաքի տարածք, ասում է պեկական փախել է, գնացել է, այնտեղ սարեր արձակում են, այսինքն նույնը չի, եւ ախտել ասելու է, ոնց ինչպես ժամանակին էին մեզ մեղադրում, որ պեկական եկել է, չգիտեմ, ապարանի սարերում կամ չգիտեմ Դիլիջանում թաքնվել է եւ այլն, պատրվակ են սարքելու ստիս տեղը, պետք եղավ մի երկու հատ էլ բանեն չակերտավոր փաստեր են գտնելու եւ արձակվելու են, այսինքն այնքան էս ախմախությունը, ուրիշ բառ չեմ գտնում, ախմախությունն այնքան շատ է, որ չգիտես ինչ ասես, բայց այստեղ փառք Աստծո, մենք չենք, իսկ Հայաստանի իշխանությունները չեն, որ որոշում են Հայաստանի ճակատագիրը, եթե Հայաստանի իշխանությունները որոշողը լինեին, վաղուց Հայաստան չէր լինի, որովհետև էս անհետությունների շարքը անսպառ է, ամեն պահ թվում է, որ այլևս հնարավոր չի ավելի հիմար բան ասել, բայց մեկ էլ լսում ես, մեն հիմարությունից մի ավելի հիմար բան էր, գիտեք, ու շատ բան էր, ինչ ասեմ, ոչ թե շատերը փորձում են, այսպես ասել սա դավաճանության հետևանք է, գիտեք, շատ բան էր, այդպես չի, շատ բան էր պարզապես տգիտության, մանկամտության, մեծամտության հետևանք, ասենք մարդիկ, որոնք այդ որ գնային արտգործ նախարարություն քնություն հանձնեին ընդունվելու համար, այդ ատեստացիաները կային, ամենացածր դիվանագիտական աշխանը չէին կարող ստանային, ասենք ատաշե չէին կարող կցորտել, հաստատ 1000%-ով, որտեղ տեսնում եմ իրաց մակարդակը եւ տեսել եմ բանը, այսօր մի ամբողջ երկրի եւ ազգի ճակատագիր են որոշում արտաքին քաղաքական, էշ հայտարարություններ են անում, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են իրենց տարածքային ամբողջականությունը ԱՊՀ մտնելուց եւ այլն եւ այլն։ Եղբայր, ցույց տվեք այդ պայմանագիրը, որով ճանաչել են։ Այդ հայտարարությունը, որ կողմերը ըստ միջազգային օրենքի ճանաչում են տարածքային ամբողջականությունը, ես էլ կասեմ, այո, միջազգային օրենքը դա բանն է, ազգերի լիգայի որոշած, ով ասեց, որ կամ բյուրոյի որոշումը, կամ ով ասեց 91 թվականին հրաժարվել է Ադրբեջանը սովետական իրավապայմանագրային ժառանգությունից, 92 թվականին, երբ որ ստեղծվել է, այսինքն ԱՊՀ-ն, այդ ժամանակ չկար այլևս սովետական սահմաններ։ Այո, ճանաչել ենք, առաջին հանրապետության սահմանները,
դե գնացեք մտեք դատարան, գնանք մտնենք դատարան, փորձենք հստակեցնել որնա։ Այսինքն այս, բայց գիտեք ո՞տը որնա։ Այս բոլոր հայտարարությունները մեր դեմ են օգտագործվելու վաղը։ Այսօր արդեն օգտագործվում են վաղը առավել եւս օգտագործելու են։ Ասելու են ձերոնք հրաժարվել են, ձերոնք տվել են այս բան նման մեկնաբանություններ, հիշում եք, չէ՞։ Մի ինչ որ ԱԺ պատգամավորուի էր, ինչ էր, որ ասում է բանա, մեր ռազմագերիներին Ադրբեջանում լավ են վերաբերում։ Երբ որ 20 հոգու վերաբերյալ փաստաթղթավորված կա, որ գերիները բանի ժամանակ են մահացել, արդեն գերության մեջ, ես կմաղթեի այդ, ավտոս չեմ հիշում այդ կնոջ անունը, իրեն կմաղթեի, ինքը այդ լավ պայմանների մեջ հայտնվեր, որ հասկանար, թե այդ լավ պայմաններն ինչ է։ Հասկանում եք, այս է հարցը։ Պարոն Պապյան, ես արդեն համոզված եմ, որ այդ պայմանագիրը ինչ որ նախատեսել են, իրենք չի լինելու, չի լինելու։ Համամիտ եմ ձեզ հետ։ Ահա, այդ ինչ որ նախատեսել են, չի լինելու։ Այդ ձեր չի լինելու, ոչ նախատեսելու են։ Նախատեսել են։ Կներեք մի բան էլ ասեմ։ Տեսեք, եթե խորամանկ հարց կասեն, պայմանագիր չի լինելու։ Պայմանագիր չի եղել նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ին, եղել է հայտարարություն։ Հայտարարություն։ Այսինքն իրենք կասեն, մենք ասենք պայմանագիր չի լինելու, բայց համաձայնագիր է, հայտարարություն է եւ այլն։ Նման մի բան անցկացնելու են, իհարկե ոչ այդքան մեզ համար վատ, որովհետեւ արևմուտքը թույլ չի տա այդ դելիմիտացիայի եւ դեմարկացիայի արծը, բայց վստահաբար էլի պահեր կլինեն, որոնք մեր դեմ են լինելու։ Պարզապես հարցը հետեւյալն է, որ այն իշխանություն, այն մարդիկ, որ իշխանության եկան խոստումներով, որ ոչինչ չեն անի ժողովրդի թիկունքին, ոչինչ չեն անելու առանց խորհրդակցելու, հատկապես Ղարաբաղի հարցում, այսօր մինչև վերջի օրը ամեն ինչ գաղտնի են պահում։ Ես մի բան եմ ուզում հիշեցնեմ, 1992 թվականին, կարծեմ հուլիսի 10-ն է, պետք է ստուգել, չեմ հիշում անսատիվ, կա օրենք, Հայաստանի Հանրապետության օրենք, ազգային ժողովի կողմից ընդունված, որը արգելում է Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյայի ստորագրել որևէ փաստաթուղթ, որով Ղարաբաղը կճանաչվի Ադրբեջանի ենթակայության տակ։ Դա գործող օրենք է։ Եվ որևէ մեկը, եթե կստորագրի դելիմիտացիայի մասին ինչ-որ համաձայնագիր կամ ինչ-որ ձևով կճանաչի Արցախ Ադրբեջանի ենթակայության տակ, որտեղ դե ֆակտո վիճակ ուրիշ է, դե յուրե վիճակն ուրիշ է, ուրեմն ինքը խախտում է օրենքը, ուրեմն դա քրեական պատասխանատվության ենթարկվի անկախ իր պաշտոնից։ Մի հատ կարելի է Google անել եւ գտնել այդ օրենքը հղումը ճիշտ տալու համար։ Սա էլ գումարած։ Հարցը հիմա շարունակեմ, պարոն Պապյան, տեսեք, ինքը ականհայտ ասում է, չէ, պայմանագիր բան չի լինելու, թուղթ ոչ մեկ չի ստորագրելու, բայց այն ասած ձերքի հետ առաջ է տանում Զանգեզուրի միջազ հայտարարման այս գաղափարը, հա, այսինքն ինքը հանձնվել է, բայց ինքը այնքան էլ չի հանձնվել, էլ վիրավոր գազանի նման ուզում անպայման այս միտերից քծի, միտերից այս մահասումի բան թողի, որ հետո հենց մի քիչ կազդուրվի, գախեղտի այդ վիրավոր ընկերոջը, էլի, ասած այս Պարագայում Հայաստանի, հա, ինչ է կարծում, Զանգեզուրի միջանցքը դա թույլատրելի ընդունելի բան է արևմուտքի համար, որտեղ մենք մեզ հաշվով բասի ժողովուրդը, որ այսօր մեքենայով ավտո երթանում, փողոցում երթանում, Հայաստանից ոչ մի բան չկա, այս դիմադրություն չկա, բացի այս մի քանի տասնյակ, մի քանի հազար մարդուց, հա, արևմուտքի համար ընդունելի տարբերակա, թե կուզես, ինքը ասում է, լավ, ես չի լինել, ես չի լինել, ես չի, բայց այնտեղ միջանցք պիտի լինի, ապա շրջապակում, ապա այդ կոմունիկացիաները օգտագործում եւ այլն, եւ այլն, սա ընդունելի է լինելու։ Ճիշտ ասած, ես փորձում եմ հիշեմ, իրենք օգտագործում են կարիդոր բառը, թե չէ, այդ հայտարարությունը։ Զանգեզուրի միջանցք է գրած, ես հայերեն եմ։ Միջանցք գրած է, այսինքն, հա։ Այո։ Նայ, ամեն ինչ կախում է, բայց ընդ որում շեշտում են առանց վնասելու պետությունների ինքնիշխանությունը, այսինքն ո՞նց կարող ես պնդել ինչ որ միջանցքի, եթե դու չես միջամտում ինքնիշխանության մեջ։ Չէ, եկեք մի բան հստակ հասկանանք, ես գրել էի դրա մասին, կարևորը կարգավիճակն է, այսինքն եթե ճանապարհը, որ գալիս ասենք ադրբեջանական բեռնատարը, վարորդը ցույց է տալիս իր անձնագիրը, որի մեջ
եթե ադրբեջանի քաղաքացի է, ապա շատ տարօրինական, բայց այդպես է, որպես ԱՊ քաղաքացի առանց վիզայի մուտք ունի Հայաստան, եթե ադրբեջանի քաղաքացի չի վիզան ունի, կապարակնքվում է բերը, Հայաստանի տարածքով անցնում է, հետո ելքի վրա էլի ստուգում են կապարակնիկները, այն ինչ որ մենք անում ենք Վրաստանի հետ, մտնում ենք Վրաստան, դուրս են գալիս լարս դեպի Ռուսաստան, այն դա ճանապարհն է, այդ հարցը կարգավորման հարցը, այսպես ասած, ընդունելի է, թեև շատ խնդիրներ կան, բայց դա չարյաց փոքրագույնն է, խնդիրն այն է, որ ըստ եղած տեղեկությունների գոնե մինչև վերջերս հենց ինչ է միջանցքը տարբերում ճանապարից, որ դա լինել է էքստերիտորիալ, այսինքն այդ որ ասված չի ոտնահարվելու ինքնիշխանությունը, այստեղ ռուսական շահագրգռությունը կա, որ իրենք են ըստ էության դառնալու այս միջանցքի սուվերենը, ռուսական ՖՍԲ-ն է իրականացնելու, այսինքն ադրբեջանական գնացքը գալու է, առանց կանգ առնելու, առանց ստուգման ենթարկվելու, անցնելու է այդ տարածքով, դուրս գալու նույնը մեքենաները, որ նշանակում է այ դա միջանց կա, եթե ասենք որևէ մեկը ճանապարհորդել է գնացքով, տեսեք, երբ որ գնացքը անգամ երկրի սահմանից սահման էր անցնում, չէ, սահմանապահները մտնում էին վագոնների մեջ, բոլոր ուղևորներին ստուգում էին, եթե մարդատար էր, որպեսզի համոզվեն, որտեղ դա հենց այդ է, դա սուվերեն տարածքների փոփոխություն է, դա ճանապարհ է, դա միջանց չի, իսկ միջանցն այն է, որ դա քո սուվերենության շարունակությունն է, առնվազն ադրբեջանն ու Թուրքիան դա են պնդում, եւ առնվազն սկզբնական տարբերակում այդ էր, որ ռուսական ՖՍԲ-ն պիտի էր, իսկ ռուսական շարգրգությունը հենց դրա մեջ է, դուք պատկերացնում եք Թուրքիան եւ թուրքական աշխարհը իրար կապվում մի միջանցքով, որի բանալին գտնվում է ռուսների ձեռքը, ավելին ասեմ, այստեղ ռուսական այլ շահագրգռություն կա, այդ ճանապարհը վերահսկելով, եթե տրվում է բանի կարգավիճակ, միջանցքի կարգավիճակը էքստերիտորիալ է դառնում կամ ռուսական սուվերենության տակ, իրենք հնարավորություն են ունենում փակել, մենք կոչում ենք հնդ-եվրոպական ճանապարհը, այսինքն այդ Հնդկաստան-Իրան-Եվրոպա գնացող ճանապարհը, որը Ռուսաստանի ամենամեծ մտահոգությունն է, որովհետև այդ ճանապարհով նաև գազ եւ վառելիք նավթա հասնելու Եվրոպա Իրանից, եւ մեծ քանակությամբ ապրանք, որը խփելու է ռուսական արտահանման հիմնական շուկային, այսօր Ռուսաստանը Եվրոպայում նավթ ու գազ է ծախում, եւ Ռուսաստանը շահագրգռված է, որ իրանական նավթ ու գազը չհասնի, եւ դրա փակելու միակ ճանապարհը պատերազմի հրահրումն էր Ղարաբաղում, եւ այդ հատվածը պատահական չէր, որ հարձակում եղավ հարավային ուղությամբ, եւ ոչ թե ասենք Ստեփանակերտի վրա, որտեղ եթե նպատակը, այսպես ասենք, Ղարաբաղի գրավումն էր, պետք է հարձակվեին առաջնորդի Ստեփանակերտի վրա, այսինքն կենտրոնական, բայց քանի որ նպատակը դա չէր, եւ ռուսներն էին կառավարում երկու կողմից էլ պատերազմը, նպատակը Իրանին կտրել Եվրոպայի հասնելու հնարավորությունից, պատերազմով իրենք հայ պարտության մատնեցին հայկական կողմին, այդ 137 կիլոմետրը այդպես պահեցին իրենց, հիմա մնաց 42 կիլոմետր, դա էլ ուզում են արդեն միջանցքի կարգավիճակով վերցնել իրենց սեռը, ու վերջացավ Իրանին կտրեն Եվրոպայից, եւ սա է, որ Իրանը հստակորեն հայտարարեց, որ իր համար ընդունելի չի, ինքը անգամ առանց Հայաստանի համաձայնության զորք կմցնի Սյունիք, բան որտեւ իր ողջ հեռանկար այսօր Իրանի ամբողջ հույսը նա է, որ ինքը Միացյալ Նահանգների հետ վերսկսելով ատոմային այս ծրագրի շուրջ բանակցությունները եւ եական զիջումների գնալով ելք ստանա եվրոպական շուկա, եթե Իրանը եվրոպական շուկա ելք չստանա, ինքը հասկանում է իր տնտեսական ծանր վիճակը կոլապսի է բերելու, այնտեղ ինֆլացիան բարձր է, գործազրկությունը բարձր է, մաշվածության աստիճանը բարձր է, այդ ոլորտի, ասենք նավթի եւ գազի արտահանման, դրա համար Ռուսաստանի համար այս պայմանական, ասենք Զանգեզուրի միջանցքը ճակատագրական է երկու առումով, մի կողմից լծակ թուրքական աշխարհի վրա, կապը մյուս կողմից լծակ Իրանի վրա, թույլ չտալու համար, դամա Ռուսաստան ամեն ինչ անում է, որ այդ
միջազգը իր ձեռքում լինի եւ ինքը պահի, եթե, տեսեք, եթե իսկ ամերիկացիք ու եվրոպացիք պնդում են, որ չի կարող Ռուսաստանը դա ունենա այդ Հայաստանի սուվերեն տարածքի վրա, եւ ելի մեր հույսը մնում են իրանք, եթե կարողանան, թե չէ մերոնք հաճույքով կտային, դեռ հեքիաթներ էլ կպատմեին, որ տեսեք ինչքան լավա որ ռուսներն, ինչպես օրնակ օթակայանում ազնագրային վերահսկողությունը տվել են ռուսներին, հələ երջանիկ երջանիկ էլ խոսում են, ասում են լավնա, թե ի՞նչ է դրա լավը, այսինքն սահմանների պաշտպանությունը համատեղ հասկացան, իսկ ի՞նչ է սահմանների վերահսկողությունը տալիս ռուսներին, ի՞նչ է, մենք 300 հոգի մարդ չունենք, որ 3 հերթափոխով նստեր օթակայանում եւ այդ բանը ազնագիր դակի ասեն, ահա սա է իրականությունը, այո։ Պարոն Պապյան, տեսեք, 3 պլուս 3 բանաձևը չի հաջողվում, 3 պլուս 2-ն են առաջարկում։ Հիմա հարցը, եթե Վրաստանը որպես շատ կարևոր օղ է դեպի Սևծով, դուրս է գալիս արանքից, 3-2-ը ո՞նց պետք է աշխատի։ Դա չի աշխատելու, դա նպատակ աշխատելը չէ։ Նայեք, նպատակը տարածաշրջանը իրենցով անելն է։ Դուք տեսել եք երևի, ասենք գյուղական կինոթատրոններում ո՞նց էր, մարդիկ գնում էին աթոռների վրա, շարում էին ինչ որ բաներ, գլխարկը, շորը, բան իրանցով էին անում, նպատակը ասես իրանցով անելն է, հո այն չի իրանց նպատակ, այդ ֆիլմով հիանալը չէր, աթոռները իրանցով էին անում, պետք էլ հիմա նպատակը հետեւյալն է, հայ ժողովրդին ամերիկացի խոսք ունեն, անդերդոգ, այդ ոհմակի մեջի ամենաթույլ, այսինքն օղակը պահել եւ դնել ենթակայության տակ, չէ՞։ Բոլորը հասկանում են, որ այդ եթե Հայաստանը համաձայնվի մտնել այդ 3 գումարած 2-ի մեջ, վերջացավ Հայաստանը։ Հայաստանը ապագա չունենա հաստատ, ոչ անվտանգության առումով, ոչ տնտեսական զարգացման առումով, ոչ մի ապագա։ Դա ավելի վատ վիճակա, քան ՍՍՄ հանրապետությունը։ Դա ավելի վատ վիճակա, քան անգամ Ռուսաստանի կազմի մեջ գուբերնիան։ Դանից ավելի վատ չի կարող լինել, որովհետև եթե դու անգամ Ռուսաստանի կազմի գուբերնիա ես, գոնե Ռուսաստանը քո նկատմամբ ինչ-որ պարտավորություն ունի եւ ինչ-որ չափով էլ անվտանգություն ու տա ապավում։ Եթե դու մտնում ես նման հիմարագույն կառույցի մեջ, երեք գումար, որի քավորը Թուրքիան է, այն քավոր կնիկն էլ Ռուսաստանը, քեզ օգտագործելու են որպես մանրադրամ եւ ոչ պաշտպանելու են, ոչ էլ որևէ սոցիալական ծրագիր են իրականացնելու, թողելու են այստեղ ինչ-որ մի հատ հիմարների խումբ, թալանի երկիր է, կոմպրոդորական բուրժուազիա այդ միասին, մյուս մասն էլ խոպանչիի տեսքով ուղարկելու են Ռուսաստանները փող աշխատի ուղարկի այստեղ, եւ վերջացավ, ի՞նչ տարբերություն Ռուսաստանի համար Հայաստանը կլինի 2.5 միլիոն բնակչությամբ թե 800,000 բնակչությամբ, կարևոր է մի հատ բազա Շիրակում ինքը կունենա, մի հատ բազա էլ ասենք Ղարաբաղում կունենա, մարմանդ տալով, ու ես վստահ չեմ, որ ընդհանրապես Ռուսաստանը անգամ էս սովետական Հայաստանի ծրագիրը առաջ կմղի, այդ էլ չէ, այդ էլ մարմանդ տալով գնալու են, թողելու են մի հատ ինչ-որ բանդուստանի նման մի բան, որ հայրը բան անեն, ապրեն, մեկ-մեկ էլ դրոշներով և նկարներով գան դիմավորեն Ռուսաստանի և Թուրքիայի տարբեր պատվիրակություններին, որոնք կգան Հայաստանում իրանց ժամանցի համար։ Պարոն Պապյան, հիմա Ամերիկան շատ հստակալի է ձեռնարկում Ուկրաինայում եւ Վրաստանում ունենալ ռազմական ներկայացություններ, առայժմ ուսումնական կենտրոնների ձևով, եթե ոչ ամիզապես, հա, որպես ռազմակայան։ Կարծում եք արդյոք, որ այդ ծրագրերի արագացումն է բերում Ռուսաստանին այդ հետքայլերին, ասիկ ամերիկաները զորքերով արդեն հյուսային և հարավային կողմով արդեն ես կպացար Ռուսաստանին, այնտեղ մի քայլ ամանում Հայաստանը հասնելը, բառացի։ Դե դրա համար էլ ուզում է իրականացնել 3 գումարած 2-ս, որպեսի իրանով անի և որպեսի Հայաստանի իշխանությունների բերանով ասի, որ մենք դա չենք ուզում, և ժողովրդն էլ ըստ էության գտնվում է անհասկացողության դաշտում, շատ բաներ չի պատկերացնում, խարոշչության դաշտում, և սա է ուզում Ռուսաստանը անի։ Հիմա ես կարծում եմ մեծագույն լծակները այնուհանդերձ Միացյալ Նահանգների Ռուսաստանի վրա դա այդ բանակը չի, դա տնտեսական և հատկապես ֆինանսական ոլորտն է, գիտեք,
կամ մի պատմություն, չգիտեմ ինչքանով է իրական, բայց շատ վստահել է աղբյուրներից է։ Երբ որ Վազգեն Սարգսյանը գնացել էր 97 թվականի սեպտեմբերին Միացյալ Նահանգների եւ Ալ Գորի հետ հանդիպեց, Գորը նրա առաջ մի հատ սիրուն ցուցակ էր դրել հայ պաշտոնյաների բանկային հաշիվների եւ պահանջ, որ մի հատ տեսնի հատ մաքրեք, տեսեք ով ինչքան է թալանել եւ այլն։ Հետո որ սերս սկսենք համագործակցել եւ երբ որ ինքը վերադարձավ, հիշում եք, շատ արագ իրան ոչինչ ասացին եւ ելի ես նույն աղբյուրների միակ բանը, որ սեյֆից կորել էր, դա է ցուցակն էր եւ այլն։ Հիմա ելնելով այդ փորձառությունից, ես չեմ բացառում, որ Նուլանդը գնաց բան Մոսկվա եւ սիրուն ցուցակ դրեց նույն Պուտինի առաջ, այդ բոլոր պաշտոնյաներից հիշեն, որ այդ բոլոր պաշտոնյաները կամ գոնե մեծ մասի զավակները, մեկը Լոնդոնում է, մեկը Վիենայում է, մեկը Նյու Յորքում է։ Ես կարող եմ ավելացնել, որ նույնիսկ գնալուց մեկ օր առաջ կամ թե այդ ընթացքում էր Ամերիկայում Դերի Պասկայի տունն էին խոզարկում։ Դա եւ դա հստակ նշան էր, այդ ձեր ցուցադրաբար բանը, այդ դեղին ժապավենները, որի վրա գրած է Cry, բան, հա, որ սենց էս ամբողջը հասկաց չէ, դա հասկացություն է, ի վերջո Դերեպասկան, դա ռուսական օլիգարխիայի, ինչ ասեմ, քսակներն է, դրամապանակն են, ինչպես շատ օլիգարխներ կան, ծառայում են պետական եւ Դերեպասկայի կապը նույն բանի, Լավրովի աղջկան ֆինանսավորելու հարցով եւ այլն, այդ բոլորը կա, ասածս հետեւյալն է, որ այդ լծակները շատ ավելի ազդեցիկ են, քան բաները, սուզանավերն ու ավիակիրները, որովհետև այդ ակրկնում եմ, իրենց հարստությունը, իրենց զավակները, իրենց ապագան, ինչև իսկ արևմուտքում է, մի հատ նայեք, ասենք Ռուսաստանի արտգործնախարար Կոզերևը, որտեղ է հիմա ապրում, Ռուսաստանի, ասենք, Ֆլորիդայում ապրում, Ռուսաստանի երկաթուղիների ղեկավար, ասենք Յակունինը, որը 5 միլիարդ դոլար փող կերավ երկաթ գծից, հիմա Գերմանիայում է վայելում։ Բոլորը։ Ես ես վստահեցնում եմ, որ Լավրովն էլա գնալու արևմուտք, մյուսն էլ, այդ ասիցս հետևյալն է։ Ամերիկան մեզանից լավ գիտի, հա, այստեղ շատ կարևոր հանգամանք է, որ ստեղծվում է Միացյալ Նահանգներում միջ կուսակցական հանձնաժողով, որի իմիջայլոց Հարավային Կովկասի պատասխանատուի հետ մի երկու շաբաթ առաջ ես եւ մեր խորհրդի անդամներից մեկը մանրամասն երկարտեւ խոսակցություն ունեցանք, իրենց ասելով, որ եթե որոշ խնդիրն է, դա ամերիկյան կողմից հանձնարարությունն է, ռուսական օլիգարխիայի այդ ամբողջ բաները ստուգել, եղած չեղածը, էլի։ Եվ մեր տեսակետը հետևյալն էր, որ եթե դուք Հայաստանը դրանից դուրս պետք է թողեք, սխալ է, որտեվ էս Հայաստանում ինչ կա չկա, այդ նույն ռուս օլիգարխներինն է։ Ամեն ինչ, երկաթուղին, էլեկտրացանցեր, չգիտեմ, կամ ատոմակայան, պարտադիր չէ, ասենք ռուսական պետությունն է սեփականատերը։ Միևնույնն է, դա ինչ որ օլիգարխների ձեռքում է գտնվում։ Ասածս հետևյալն է, դեկտեմբերի 10-11-ին գումարվելու է այդ դեմոկրատիաների այդ համաժողով բան, որ Բայդենը վաղուց, այսինքն, եւ այդտեղ շատ հետաքրքիր է, Հայաստանին հրավեր եկել է, Ադրբեջանին, Թուրքիային, Ռուսաստանին չի եկել, Վրաստանն է եկել։ Հայաստանից, այո, Վրաստան, Ուկրաինա, Հայաստան մասնակցում է։ Հայաստանը համարվում է, հա, այս շատ լավ է, որ այսինքն գոնե մեզ վերջնականապես չեն գցել այդ ռուսական ճամբար, ինչքան էլ մերոնք որ ուզում են։ Այսինքն քաղաքական ապես խնդիրը լուծվելու է դեկտեմբերի առաջի 10-օրյակում։ Ստեղծվել են արդեն մեխանիզմներ, դա հատուկ հանձնաժողովներ են, մարդիկ կա, գիտեի, ասեմ, խոսել եմ, մարդ ասեց, ես մի ամիս եմ դեռ նշանակված, այսինքն մարդ կա նշանակված Հարավային Կովկասի պատասխանատու, որը լացացնելու է մամաները, բոլոր կաշառակերներ եւ օրենսդրության փոփոխություններ է տեղի ունեցել, չէ՞։ Բանին հարկային ոստիկանությանը տվել են լրացուցիչ լիազորություններ, ավելին ասեմ ձեզ, կոռուպցիան այսօր Միացյալ Նահանգներում վերվել է ազգային անվտանգության վերահսկողության տակ։ Ես էդ էի ուզում ասել, որ հասկացել են, որ ձեր ասած սուզանավերից ավելի մեծ ենք ունի։
Ուտինը իրենց վրա կոռուպցիան է ու նույն կոռուպցիան մասնակցել է։ Եվ բացահայտվելու են կոռուպցիոն դեպքեր Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, եւ ես ուրախ եմ, որ բացահայտվելու են մեր տարբեր պաշտոնյաների թալանվածները, որոնք այս նույն ամերիկաներում են այսօր եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ արդեն գիտեք, եթե պաշտոնյան իմանում է, որ ինքը չի կարող այդ թալանածը վայելել, բնականաբար ինչի պետք է թալանի։ Բայց եթե որ ինքը գիտի, որ այդ միլիոնները, որ ինքը թալանում է, հետո վայելելու է ինքը եւ իր ասենք սերունդները, գիտեք շատ քիչ մարդիկ կան, որ նման գայթակղությանը կդիմանան։ Դե դրա համար շատ կարեւոր է օրինակով ցույց տալ, որ մարդիկ հասկանան, որ ոչ միայն չես վայելելու, այլ այդ ձևին վտարվելու ես Միացյալ Նահանգներից, գուցե եւ անգամ քրեական պատասխանատվության ես ենթարկվելու, որովհետեւ դու եկել ես, կաշառել ես, այսինքն դու հանցագործություն ես կատարել ամերիկյան հողի վրա, ամերիկյան բաների դեմ, շահերի դեմ։ Եվ նաև այդ շատ կարևոր է, որ կբերի այդ ռուսաֆիլներին, հույս ունենանք այդտեղից Կարտախսեն, սիրելի Յոշկարոլլա եւ Սիֆտիկար, այդտեղ կվայելեն իրենց սերությունը եւ ոչ թե կգնանստեն ամերիկյան թոշակի վրա, ամերիկյան բժշկության վրա ու բանը, ցեղ կլցնեն նույն Միացյալ Նահանգների ու Արևմուտքի վրա եւ կգովկանեն Ռուսաստանի։ Ինչպես հաճախ ցավոք սրտի տեղի ունեն։ Այսինքն ասածը հետեւյալն է. Մենք դեկտեմբեր, հունվար ամսից կսկսենք տեսնել հարաճուն փոփոխություններ արդեն գործնական քաղաքականության մեջ, այս ամբողջը բացահայտելու։ Մեր խնդիրը հետևյալն է. Կանխել մեր իշխանության կողմից անշրջելի փաստաթղթերի ստորագրումներ։ Այսա կարևորը։ Դիմանալ է պետք, ոնց որ ասած, կես տարիից մի տարի մեզ դիմանալ է պետք։ Եվ Հայաստանը կունենալու է շատ լուսավոր ապագա, որովհետև Հայաստանի նման երկրին տարեկան 2-3 միլիարդ դոլարի ներդրումը դա լուրջ գումար է։ Իսկ այդ գումարը վստահեցնում եմ ձեզ, ինձ լավ գիտեք, Ամերիկայ եք ապրում, դա Ամերիկա համար փող չի։ Ասենք Նյու Յորքի բյուջեն մի շրջան Ռուսաստանի բյուջեն մեծ է։ Հա, այսինքն մի չին համալսարանի բյուջեն ամերիկյան Ռուսաստանի ամբողջ գիտության ու կրթության փողի չափը, ինչի մասին է խոսքը, որ մեկ-մեկ մուլտիկ, հա, մուլտիկներ են նկարում, որ իբր թե բաներ ենք ստեղծել, որ աշխարում ոչ ոք չի ստեղծել, ախպեր լվացքի մեքենա չեք կարում նորմալ արտադրել, ի՞նչ հրթիռի մասին է խոսքը, միայն հեքիաթներ պատմում։ Միայն Հալվարդի համալսարանի բյուջեն Ռուսաստանի կրթության գիտության բյուջեից շատ է։ Իսկ Կալիֆոռնիայի բյուջեն երկու անգամ, Կալիֆոռնիայի բյուջեն երկու անգամ գերազանցում է ամբողջ Ռուսաստանի բյուջեն։ Իսկ այդ Ռուսաստանի բյուջեի մեջ տեսեք մտնում է ռազմավարությունը, նավթուգազ, գազուգազ, ու ամեն ինչ պլյուս էլ կոռուպցիան 80-90% ստանում է, այսինքն ընդերից 10% կարող է ժողովրդի սոցիալական հարցերի վրա կրթության եւ այլն ծախսվի, թե չէ։ Ես այսօր մի միջադեպ պատմեմ, շատ հետաքրքիր է, լսում եմ մի ռուս փորձագետի, բժիշկ փորձագետի տեսակետը, ասում է, ինչի չեն վստահում պատվաստումները Ռուսաստանում, շատ ինքը պատմեց, դե որ հսկայական անտեղեկություն կա, բայց նաև խոսքը գնաց ուրեմն այդ Սպուտնիկ V մասին, որի նկատմամբ ասում է, վստահությունը շատ ցածր է Ռուսաստանում, բայց ասում է, ինչի՞ է, ասում է, որտեղ ժողովուրդն ասում է, այդ է Ռուսաստան, ռուս ժողովրդի մասին է խոսքը, չի կարող մի հատ կարգին ասպիրին արտադրի, ո՞նց կարա ասում է բան արտադրի, այսինքն այս COVID-ի դեմ նորմալ դեղ, ու ինքը ասում է, շատ նորմալ է, որ ոչ եվրոպացի, ոչ էլ ամերիկացի չեն ընդունում դա, որովհետև ես ա հիմա իրականությունը, նույնը մեզ ա վերաբերում, մեկ-մեկ կարդում են, որ գրում են հեսա Հայաստանը, ես կանի, այդ ասելով չի, դա տևական հսկայական աշխատանքի շնորհիվ է։ Եթե փողեր, մեծ փողեր։ Եվ իհարկե եւ մեծ փողերի շնորհիվ է, եթե մենք Հայաստանը որպես վարչական միավոր, սովետական Հայաստանը 60-70-ական թվականներին տարբեր նվաճումներ ունեցավ, լինի արվեստի ոլորտում, լինի ասենք նույն գիտության, մենք տեսնում ենք, որ դա 20-30-ական թվականներին սկսած դպրոցներ են ստեղծվել, ասենք նույն եթե Սպենդիարովը, Սարաջովը եւ մյուսները չգային Հայաստան
եւ չդնեին այդ եվրոպական երաժշտության հիմքը Հայաստանում, այդ նույն կոնսերվատորիան, մենք կարող ունենայինք 60-70-ական թվականներին այդ երաժշտական բումը, որ ունենք, որը առ այսօր դեռ ներչավ գնում է, առ այսօր մենք կարողանում ենք լավ երաժիշտներ, երկիշներ, բան, արդեն խոսքը նրա մասին է, որ ամեն ինչ պիտի հասունանա։ Իռլանդիայի օրինակ են վերում, որը ասեք IT-ով առաջ գնաց։ Կներեք, Իռլանդիան 40 տարի սկսած դպրոցներից ամենտեղ մաթեմատիկայի եւ այլ առարկաների ուսուցումը բարելավեց, եկան հասան դրան։ Ասածս որն է, այո, մենք էլ շատ արագ կարանք հասնենք շատ բաներին, բայց եթե մենք գտնվենք ճիշտ ճամբարում, եթե մենք գտնվենք վարակույրից այն կողմ, այսպես ասած ռուսա ղրղզական, ղազախա բելարուսական այդ թիմի մեջ, բնականաբար մենք լինելու ենք ամենավատը եւ ամենաթույլը։ Մենք հաստատ ավելի վատ ենք ապրելու, քան նույն Ռուսաստանում։ Չի կարող պատահի Հայաստան ավելի լավ ապրի ռուսական իշխանության տակ, Ռուսաստանից լավ, նման բան չի կարող լինի։ Դրա համար մեզ պետք է այլ կողմնորոշում։ Այո, ասում են ամերիկյան, այո ամերիկյան, մենք էլի ամերիկայից վատ կապրենք, բայց ամերիկայից վատ ապրողը դա կարող է 20 անգամ ավելի լավ լինի, քան ասենք Ռուսաստանի կենսամակարդակը կամ հիմա Հայաստանը։ Ես ուղղակի մեզ դիտող, այո, ես ուղղակի մեզ դիտողներին ուզում եմ հստակ ասել, որ մանավանդ Թրամփի ընտրություններից հետո, երբ ակնհայտ է ռուսական միջամտության ընտրություններում, տարիների ընթացքում մշակվեց մի ծրագիր եւ իրանց մոտ արդեն ազգային անվտանգության մակարդակին է հասված պայքարը կոռուպցիայի դեմ։ Թվում է շատ ծանոթ մեզ բառը, հա, եւ որը ոչինչ երբեք չի տվել։ Ուղղակի շատ հստակ աշխարհ ամբողջ եկել է մի եզրակացության, որ Ռուսաստանի որպես չալիքի կայսրություն, մասնավորապես Պուտինի ամենահզոր եւ միակ գործիքը մնացել է անսահման գումարները, որ նրանք կուտակել են։ Փողը, այդ փողով կարող են կաշառել ցանկացած մարդու, ցանկացած, ո՞տեղ չի օգնում փողը, այնտեղ գալիս է օգնության մեծ փողը։ Եվ հասկանալով հանդերձ, որ այդ մեծ հսկայական փողերը ներկայացում են արդեն պետությունների համար ազգային սպառնալիք, ազգային անվտանգության սպառնալիք, հա, այլ չեն թողում, որ այդ փողը գա հասնի մարդուն, որ մարդը իր բարոյական քաղաքացիական գիտակցության վրա հենվելով ընդունի, թե չէ, հայտարարված է մեծ ворս եւ կոռուպցիան տարած է ազգային անվտանգության խնդիր։ Սա է պատճառը, ոչ թե տեղական կոռուպցիաների դեմ պայքարը։ Չէ, ուղղակի հաստակ հասկանում եմ, որ անսահման փողը Գազպրոմից եւ այլ Սորոսներից կուտակվող անսահման փողը Պուտինի ռեժիմի դեմ դա դարձել է ռեալ սպառնալիք ցանկացած երկրի համար։ Հիմա այս ամեն ինչը հասկանալով հանդերձ շատ լավ է, որ կոմպանիան կսկսի եւ գուցե կարողանա ոչ բաների դեմ նարմել։ Պարոն Պապյան, եթե մենք չկարողանանք մեզ դիրություն անել, հա, կվերանանք քարտեզի վրայից որպես պետություն, պետականություն եւ ընդհանրապես ամեն ինչ, հիմա ինչ պետք է անենք մենք, ձեր կոչը, ձեր ուղերձը, ինչ անենք, որ դիմանանք եւս այդ ձեր ասած կես տարի, մի տարի միջև հանգամանքները կգան մեզ օգնության, եւ հույսով եմ դրանից հետո մենք այնքան իմաստուն եւ խորամիտ կլինենք, որ կստեղծենք մեր ժողովրդավարական երկիրը, հա, մարդու իրավունքներին հավասարին պաշտպանող այն հասարակությունը, որը որ մենք երազում ենք բոլորս ապրել։ Հա, որ ցանկացած Հայաստանից գնացած մարդ ինքը չի գնում մենակ ապրոստի հետևից, շատ քչերը մարդիկ փախում են անարդարությունից, հա, ու այդ մարդիկ վստահ կլինեն իրենց երկրի վրա, ոնց որ Իսրայելում են վստահ, եւ ներդրումներով եւ ամեն ինչով ընտանիքներով թերապոխվեն այս հարազատ հողուջուր։ Ինչ պետք է անենք մենք։ Պիտի անենք այն, ինչ մենք արդեն բավականին երկար ժամանակ ասել ենք, միացեք մեզ հանուն ձեզ։ Ամեն շատ պարզ է, գոնե երկու շաբաթը մի անգամ ձեր կյանքից 3-4 ժամ նվիրեք ձեր հայրենիքին, չենք ասում հերոսացեք, չենք ասում այդ վերցրեք, չգիտեմ հիմա կոչ կա, չէ, գնացեք խրամատները, բան, Հայաստանի անվտանգությունը խրամատներում չի որոշվում։
եւ այս պատերազմը ցույց տվեց ուզում ես հազարավոր կամավորների ուղարկի ինչបាន նրան գնալու են զոհերի թիվն են ավելացնելու անվտանգությունը որոշվում է մայրաքաղաքում մենք առաջարկել ենք եւ ասում ենք ժողովուրդ ջան այս իշխանությունը երկիրը տանում է կործանման կա երկու տարբերակ այս իշխանությունը փոխելու եւ վերելու ժամանակավոր անցումային ներառական իշխանություն որը տարբեր խնդիրներ կլուծի եւ կգնանք այլ փուլի այդ թվում օրենսդրական եւ այլն եւ սյուրքի վերաբերյալ եւ այլն դրա համար երկու ճանապարհ կա ժողովուրդ մեկը այսպես ասած հին ճանապարհն է որ միշտ արվել է դա ժողովուրդներ գրասեն ավստամբության ճանապարհով բաստիլ են գրավել միացյալ նահանգներում բոստոնյան թեախմությունից սկսելա պայքար հսկայական բան մերոնք չգիտես ինչի հայերը դա չեն ընդունում հայերը չեն սիրում հայերը ուզում են ամեն ինչ լինի փափուկ եւ այլն դե լավ ընդունեցինք չեք ուզում բան այսինքն այլ ճանապարհ է տան մյուս ճանապարհը դա համաժողովրդական պահանջն է դուրս եկեք փողոցներ հրապարակներ միա միա թելա եկեք 100,000 հոգով կանգնենք հրապարակում Եվ Նիկոլ Փաշինյանից եւ մյուսներից պահանջենք հրաժարվելը, պահանջենք նոր անցումային կառավարության ստեղծումը, հստակ այդ բանով։ Տեսնենք, իրանք ով են, որ դրան չգնան։ Եվ սա շատ կարեւոր հանգամանք է, որովհետեւ տեսեք խորամանկության ինչ բան է, ես կարդում եմ Քարոզը, այն դիցն է տարվում, որ գիտեք կարեւորը, որ էլի կարեւոր է շատ բաներ։ Հաշմանդամին օգնել, որփին օգնել, շատ կարևոր են, իհարկե կարևոր են։ Բայց եթե խնդիրը չի լուծվել քաղաքական մակարդակով, ապա դու միշտ ունենալու ես որփեր, դու միշտ ունենալու ես հաշմանդամներ։ Սա է ամենակարևոր հարցը։ Այսինքն, ասում են, դա կարևոր չի, կանգնեք, աջակցեք իշխանություններին, որ իշխանություններին, որ երկիրը ծախել են ու ծախում են, որ երկիրը կառավարել չգիտեն։ Այն իշխանություններին, որ կրճատում է սոցիալական, այսինքն օգնությունը, լսում ես, չգիտեմ, երրորդ կարգի աշխատանդամներին չեն տալիս փողեր, լսում ես տարբեր իսկ իրաց աշխատավարձներն են բարձրացնում եւ ամենակարևորը դեռ որ երկիրը տանում են սխալ ուղությամբ, հասկանում եք, մեզ առաջարկում են ջանասիրաբար թիավարել պետականության նավը Այն դեպքում, երբ որ նավապետը սխալ ուղղություն է վերցել ու գնում է խութերի վրա ջախջախվելու, այսինքն մեզ առաջարկում են հանցակից դառնալ սեփական պետականության կործանմանը, մենք դրան չենք գնա։ Նավապետը պիտի փոխվի, նավի ուղղությունը պիտի փոխվի, նոր դա արդյունք ունենա։ Այդ դեպքում մենք կարողանանք եւ որբերի խնդիրը լուծել, եւ հաշմանդամների խնդիրը լուծել, եւ երկրի զարգացման խնդիրի հետ ներդրումները Եվ այդ աշխարհում ի՞նչն է շատ, փողն է շատ։ Փողը։ Երկրներ փողը միլիարդներով կուտակվել է, այսօր բանկեր կան, որ բան են, տոկոսադրույքը մինուսային է, այսինքն քեզ տալիս են ասմա դիր, ուղղակի զուտ ինքը ֆիզիկապես ապահովում է եւ պարճի որ Ռուսաստանը այդ ներդրումները չի անելու Հայաստանում, չունի։ Այ ռուսներին մենք տվել ենք, չէ՞, այն 100 միլիոն դոլարի դիմաց 5 ամենախ լավ բաները, ձեռնարկությունները, որ մեկի վրա ներդրում արա ինչ որ մի բան արա, տեսել եք այդ ներդրումները։ Մերգելանում արել, Մարսում արել այդ բանը, կամ ինչի պետք է անի, երբ որ իրա երկրում հազարավոր նմանատիպ ձեռնարկություններ փակված են։ Ինչի են այդ բոլոր աշխարհը ձգտում նույն արևմուտքի հետ լավ լինելը, որովհետև դա է։ Այդ մենք օրինակ վերեցինք, դա է ապագան։ Օրինակ վերեցինք այդ ռուս ղեկավարության եւ հայ ղեկավարության եւ շատ մարդկային է ես հասկանում եմ նույն այդ ռուս ղեկավարը որտեղ չի տեսնում ապագայի երկի երեխային ուղարկելա Նյու Յորք այդ հասկանալի տարբերակը բայց մենք տեսնում ենք ո՞նց ենք մենք գույսը դնում բանի վրա ռուսի վրա հենա լավը լինի այո ո՞նում այդ ղեկավարը հենց երկրի ղեկավարն է հայ երկրի ղեկավարը Ունիսկի իդանցի ղեկին ընտանիքը չի փախում։ Պուտինի երկու աղջիկը դրսում է։ Այսինքն Պեսկովի, Լավրովի, ամբողջ բոլորի ընտանիքներն են։ Եվ իրանց փողերը բոլորի այդտեղ է։ Ամբողջ խորհրդարանն է այդտեղ։ Խնդիրը հետևյալն է։ Ուրեմն ակնհայտ է, որ աշխարը ապագա ունի արևմտյան քաղաքակրթության հետ,
մենք մշտապես մաս ենք կազմել այդ քաղաքակրթության։ Ես վերջերս խոսում եմ մի գերմանացի գիտնական դիվանագետի հետ, ասեցի դե խոս գնաց, ասի բայց դուք մոռացել եք, որ մենք գերմանացիների հետ շատ ավելի երկար ենք նույն պետության մեջ եղել, քան ռուսների հետ։ Մենք ռուսների հետ 200 տարի է 1813-ից սկսած, այսինքն 200 տարի ենք եղել։ Իսկ հռոմեական կայսրության կազմում մենք 700 տարի տարբեր ձևերով եղել ենք։ Էլ չեմ ասում արևելա հռոմեական կայսրությունը, որը Բյուզանդիան է, որը հայ հունական պետություն էր, իսկ բուն հռոմեական կայսրությունը, որը Իսպանիայից մինչև Հայաստան էր ձգվում, որի մեջ գերմանացի կենտրոն, մենք էլ մաս ենք կազմել։ Հա, դրա մեջ մաս չի եղել բանը, Ռուսաստանը չի եղել, անգամ սլավոնները չեն եղել, անգամ վրացիները չեն եղել, բայց մենք հայերս մաս ենք կազմել, և մենք այդ արևմտյան քաղաքակրթության մաս ենք կազմել, և եղել ենք այդ, և պատահական չի, որ մենք այդ նույն հելենիզմի շրջանում, հելենիզմը, բա գառնու տաճարն ի՞նչ է, բայց ամբողջ բանը, մենք այդ արևմտյան քաղաքակրթության մաս ենք եղել, սա շատ կարևոր հանգամանք է, և սա պիտի անընդհատ շեշտվի և ժողովրդին հասկացվի, ցավոք սրտի, հիմա ամփոփենք հետևյալով։ Ժողովուրդ ջան, ուզում ես ապագա ունեցի, ուրեմն պիտի փոփոխես քո երկրի աշխարհակական կողմնորոշումը, միակ ուժը, որ հստակ հանդես է գալիս արևմուտքի հետ այդ ամբողջ անելու, մենք ենք։ Մեզ ասում էինք, որ ոնց մի երկու տարի առաջ, ոնց ձեր հետ ըլնենք, եթե ձեր հետ ըլնենք, դուք էլ գաք իշխանության Ղարաբաղը կորցրեք, կկորցնենք։ Բա կորցրեցիք Ղարաբաղ, ո՞ւմ հետ էիք, նույն ռուսի հետ չէիք, որ կորցրեցիք, մենք էլ չեկանք իշխանության, ձեր սիրելի Նիկոլն է իշխում, ասում են, կրկնում են, կմնաք նույն նավի ուղղության մեջ, ցավոք սրտի կորուստները ավելի շատ կլնեն, կփոխենք ուղղությունը, գոնե մեկ տարի ձերծ կմնանք հայակործան, պետականակործան փաստաթղթեր ստորագրելուց, մենք կունենանք հնարավորությունը, կունենանք ապագա։ Շնորհակալություն, պարոն Պապյան, ես էլ հուսով եմ, որ բանականությունը կհաղթի մոլոդությանը, չեմ ուզում ուտիշ բառ ասեմ, մոլոդությանը և պատմական իներցիային սխալ, հասկանալով համդերս, որ այսօր դեռ ողջ են ամբողջ սովետական սերունդը, սխալ դասիրակված, պատմության մասին սխալ ինֆորմացիա ունեցող, արժեքների մասին բացարձակապես անտեղյակ, պետության կառուցվածքի մասին անմասն և անտեղյակ, այսինքն սերունդ, որ երբեք չի մտածել, որ պետությունը իրանն է, սերունդ երբեք չի մտածել, որ ինքը պետության մեջ դեր ունի, և որոշակի պարտականություն, հա, շատ սպառողական է եղել պետության նկատմամբ, որտեղ ամբողջ սովետական հասարակությունն է սպառողական պետության նկատմամբ, դա երբեք չէր համարվում նա։ Ցավոք է սերունդը, ցավոք է յուրախություն, ոպես փաստ կա, եւ այս սերունդը տվել է իր սերունդը իր դասիրակությունով, հա, մի որոշ մարդիկ կարողացել են դուրս գան այդ կաղապարներից, բայց որոշները դեռ ավտոպիլոտ գնում են։ Ես նաման եմ ասում, հուսնանք, որ բանականությունը և կրթությունը կհաղթի մոլորությանն ու ավտոպիլոտին կյանքի նկատմամբ, և մենք ունենանք էլ ինչ-որ դուք ասեցիք։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պապյան։ Շնորհակալություն։ Հաջողություն։